Ժողովուրդ ջան, բարի օր ձեզ։ Նախ շնորհակալություն եմ հայտնում, որ եկել եք։ Միանգամից ակցիայի մասին տեղակ պահեմ, ակցիան բաղկացած լինելու երկու մասից։ Առաջին մասով բաց նամակ ունենք հանձնելու Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մամուլի Գիթյանի ընկեր Սերժ Ազատի Սարգսյանին։ Հիմա ես կարդամ նամակը, հետո արդեն խոսենք մնացածի մասին։ Բաց նամակ Ազատ Արցախի հերոսը, երկրորդ նախագահ Սերժ Ազատի Սարգսյանին։ Արգելի պարոն նախագահ, ես Արամ Մամուլի Գրիգորյանս դիմում եմ ձեզ պարզաբանման պահանջով։ Դուք Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մամուլ Գրիգորյանի հետ միասին 3 տասնամյակ զբաղվել եք հայոց պատմական հողերի ազատագրմամբ, պետականաշինությամբ և բանակաշինությամբ։ Ավելին, դուք եղել եք գաղափարական ընկերներ ու բազմիցս ոտնկայս խմել եք մեկը մյուսի կենաց։ Դուք որպես հայոց պետականության մեջ զգալի ներդրում ունեցած մարդ, ավելի քան որևէ մեկը, դիտակցում եք Մամուլ Գրիգորյանի գործունեության և նվաճումների կշիռն ու արժեքը, ձեր ընդհանուր Արցախի Հանրապետության, Հայաստանի Հանրապետության և առհասարակ հայոց պետականաշինության գործը։ Դիտակցում եք նաև հերոսի ինստիտուտի կարևորությունը մեր պետական և քաղաքակրթական գոյության մեջ։ Ինչպես պարապետ Վազգեն Սարգսյանն էր ասում, 94 թվականի պատերազմի 60%-ը եղել է Մամուլ Գրիգորյանի ուսերին։ Եվ եթե այս երկիրը պետք է մեկ մարդու, կենդանի մարդու հերոսի կոչում տա, առաջիններից մեկը հենց նա է։ Այնուամենայնիվ, դուք այսօր կանգնած եք բազմակիչ անբարապող մեկի կողքին, ով գիտակցաբար և ճանասիրաբար կատարեց կապիտուլյան դիժվածքի հրահանգները։ Նա ստով, կեղծիքով և զրպարտությամբ ապականեց Հայաստանի ամենաարժանի զավակներից մեկի, Արցախի հերոսի, ձեր զինակցի ու ընկերոջ պատիվը, բարի համբավն ու առհասարակ հերոսի ինստիտուտը։ Այդ ընթացքում ձեր զինակից ընկերը ենթարկվեց տարատեսակ կտանքների, որոնց արդյունքում վաղաժամ վախճանվեց, զրպարտված ու հալածված։ Արթուր Վանեցյանը մինչ օրս չի ապաշխարել։ Հերոսի ինստիտուտի, հայոց պետականության, հայ ազգի և հայոց պատմության նկատմամբ իրագործած ռոճի համար։ Սակայն, անտեսելով այս ամենը, ինչը ես վստահ եմ դուք հստակ գիտակցում եք, ձեր ապրածը, ամբողջ վարկն ու քաղաքական ռեսուրսը լծել եք այդ մարդուն պետության ղեկը հանձնելու գործին։ Ավելին, դուք տեսնում եք Հայաստանի Հանրապետության ղեկին մի մարդուն, ով դատավորին ասում եմ, անկախ հիմքերից, ուզես չուզես, պիտի կալանք տաս, հրահանգելով կալանավորել Արցախի հերոս, Արցախի Հանրապետության առաջին նախագահ, ՀՀ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Ինչպես դուք ինքներդ եք ասել, ի՞նչ եք կարծում, որն է ավելի հավանական, այն ինչի մասին հիմա հազարներն են խոսում, թե Մամուլի տուշոնկա գողանալը։ Ես կարծում եմ, որ հիմա այս Հանրապետությունում չկա մեկը, որ համոզված լինի, որ Մամուլը տուշոնկա է գողացել, բայց 13,000-ներ արդեն խոսում են դրա մասին։ Ձեր այս միտքը վկայում է նրա մասին, որ դուք քաջ գիտակցում եք, թե ինչպիսի ավերիչ ազդեցություն է ունեցել այս ստի ու կեղծիքի արշավը հայ ազգի ամենաարժանի հայորդիներից մեկի վարկի ու բարի համբավի վրա։ Ուստի, հաշվի առնելով վերոնշյալը, ես գրավոր պարզաբանում եմ պահանջում ձեզանից, թե ինչ բարոյական և քաղաքական տրամաբանությամբ եք դուք ձեր մարտական ընկեր, գործընկեր և ուղարկի երկար տարիների ընկեր Արցախի հերոս գեներալ լեյտենանտ Մամուլ Գրիգորյանի պատիվն ու բարի համբավը ստով, կեղծիքով և զրպարտությամբ անդառնալիորեն ապականաց և հալածանքով սպանած մարդուն դարձրել ձեր քաղաքական թիմի առաջնորդ և ձեր քաղաքական ինստիտուտի գլխին։ Այժմ ձգտում եք դարձնել հայոց պետականության առաջնորդ։ Պատասխանեք ինձ, պարոն նախագահ, ես այդ պահանջի բարոյական իրավունքը ունեմ։ Հարգանքներով, Արամ Մամուլի Գրիգորյան։ Հարգելի լրագրողներ, հիմա ես այս նամակը հանձնեմ, փոխանցեմ և վերադառնամ, անցնենք մեր ակցիայի երկրորդ մասին։ Ինձ մեկ րոպե կներեք։ Հիմա անցնենք մեր ակցիայի երկրորդ մասին։ Նախապես ևս մեկ անգամ կրկնեմ, որ ակցիան բացարձակապես քաղաքական չէ, ավելին այն վերքաղաքական է, և դրա համար կամ սկզբից այսօր հունիսի 16-ն է, ինչպես բոլորը գիտեք, 2018 թվականին այսօրը 3 տարի առաջ կալանավորվեց Արցախի, ձերբակալվեց Արցախի հերոս Զորավար Մամուլ Գրիգորյանը, որին հապեությամբ կանչեցին
ԱԱԾ-ը ազգային անվտանգության ծառայության շենք զրուցելու պատրվակով եւ Ձերփակ Ալեքսինյան ապրում։ Որից հետո 3 օր հետո կապիտուլանտ վիժվածքը լայվ է մտնում եւ լայվի շրջանակներում ասում է այն, ինչ որ ասում է ստով եւ գեղձիկով եւս մեկ անգամ ուզենալով փչացնել Արցախի հերոսի պատիվը։ Այն ինչը մենք այն ժամանակ ես եւ մենք այն ժամանակ ասել ենք, մարդիկ հասկանում են դեռ այն ժամանակ չէին հասկանում եւ հիմա սկսում են նոր հասկանալ, թե ինչն էր պատճառը այդպես վերաբերվելու եւ այդպես այդպիսի գործ ակելու Արցախի հերոսի գլխին, որովհետեւ Արցախի հերոսը այն միակ մարդն է, որը ոչ միակ, բայց այն մարդկանցից մեկն էր, որը կարող էր կանգնեցնել եւ հաստատ կկանգնեցներ, եթե այս շինցու գործը չսարքեին եւ այս շինցու գործով չկալանավորեին իրան։ Այդ ժամանակվա ԱԱՑ պետ Արթուր Վանեցյանը, կատարելով կապիտուլանտ վիժվածքի ուղիղ հրահանգները զրպարտությամբ ստով տուշոնկա է բերել մեր տուն, որը հեսա ես ոնց ինքը բերել է, այդ նույնպես հետ կվերադարձնեմ իրան։ Այս տուշոնկաները, որով Արթուր Վանեցյանը ստով եւ կեղծիքով մցրեց մեր տուն, սուտ տուշոնկաները ես հետ եմ բերել եւ վերադարձնում եմ Արթուր Վանեցյանին։ Քանի որ այս շենքում նստում են ինձ համար շատ հարգելի մարդիկ, ես այս տուշոնկաները չեմ մցնում, շենք կգտնեմ այստեղ պլենտուսից ներքև, թող իր մակարդակի վրա մնա, ինքը գա սա իր մակարդակից վերցնի։ Բացի այս տուշոնկաները, նաեւ հեսա մի արկղ կուղարկեմ իրեն իր գրասենյակ։ Արթուր Վանեցյանը ոչ միայն չի ապաշխարել, այլ նաև շարունակում է իր ազգակործան ու ինչպես ասեմ, շատ վատ պահվածքը։ Նա իր վերջի հարցազրույցում, որտեղ որ անդրադառնում է Արցախի հերոսին, ասում է, որ գործը սարքած չէր։ Նա ունի շանս ապաշխարելու եւ այդ շանսը ասեմ որն է, նա պետք է լուր ձեր ներկայությամբ, լրագրողների ներկայությամբ գա Արշալույս եղբայրական պանթեոն, մոտենա հերոսի գերեզմանին, խորայի ծաղիկներ խորարի եւ լուր հեռանա։ Ինձ թվում է դա միակ ձևն է նրա ապաշխարելու փաստը արձանագրելու։ Նշեմ, որ ակցիան լինելու է շարունակական, բազմակի ակցիաներ են լինելու, բացի սա, ես խոստանում եմ, որ Արթուր Վանեցյանը բոլոր հնարավոր միջոցներով ստանալու է եւ նրան տեղ է հասնելու, որ նա պատիվ չունի։ Այսօր ամեն ծակուցուկից հեսա նայում ենք, որտեղ կա ամեն ծակուցուկից երևում է Արթուր Վանեցյանի նկարը, որտեղ գրած է, որ նա պատիվ ունի։ Ես եւս մեկ անգամ կրկնում եմ, Արցախի հերոսին վարկաբեկել փորձողը չի կարող պատիվ ունենալ, նա չի կարող պատիվ ունենալ առհասարակ։ Ես պաշտոնապես ասում եմ, որ Արթուրը պատիվ չունի, եթե նա պատիվ ունի, թող գա, ես նրան բացատրեմ, թե որ ինքը ինչ կարգի պատիվ չունի։ Իսկ եւս մեկ բան ասեմ, Արթուր Վանեցյանը ինձ շատ պատվով կնում է իր կապիտուլանտ վիժվածքի կողմից իրեն տրված ուսադիրները, այդ պատիվ ունեմ լոգոների տակ ինքը ուսադիրներով նկարադրել, յանի ու ցույց է տալիս, որ ինքը գեներալ է։ Ինքը գեներալ լինելուց այնքան հեռու է, ինչքան, չգիտեմ, ալեգորիա չասեմ, բայց շատ հեռու է ինքը գեներալ լինելուց։ Եկեք այսքանով սահմանափակվենք։ Սերժ Սարգսյանը Արցախի հերոս Մամեր Երևանի ընկերն է, նա արդեն ոչ մի անգամ ասել է, որ այս գործը շինծու եւ սարքած է։ Սերժ Սարգսյանի իմ հարցը կանում էր նրանում, թե ինքը գիտակցելով, որ այս ամենը սարքած է եւ գիտակցելով, որ Արթուր Վանեցյանը ծառայել է այս վիժվածքին եւ չի ապաշխարել, շարունակում է պնդել այն, ինչ որ արել է, վերցրել եւ նրան սարքել է իր քաղաքական թիմի ղեկավար, ինչը իմ համար շատ անհասկանալի է եւ
դա միակ պատճառը, որ մենք այսօր հանրապետականի գրասենյակի դիմացնենք, ոչ թե Արթուր Վանեցյանի գրասենյակի դիմացնենք։